քննիչը հայտնի է, եւ եթե ինքը աշխատում է, ինքը պետք է պատասխան տա։ Ես համոզված եմ, որ քննիչը չի ստացել արժանի մեղադրական եզրակացության միայն մի դեպքում ես ասում։ Հիմա մարտի 1-ը Սանական դատարանի բակում եւ ներսում ավտոմատավորներ են։ Դուք տեսել եք աշխատում դες բան։ Ափսոս Վլադիմիր Վարդանյանը այստեղ չի որ հաստատի, որպես աշխատակազմի ղեկավար այդ ավտոմատավորները ինչ էին անում Սանական դատարանի ներսում եւ բակում։ Մենք հիշատակեցինք Աֆյանին, բայց մարտի 1-ը մի քանի էտապներով է եղել այդ օրվա ընթացքում առավոտյան դեպքեր, որտեղ մարդիկ գտնվում են այդ տարածքում, հետո կեսօրը, երբ որ մարդիկ փոխվել համար տեղափոխվեցին Ֆրանսիայի հրապարակ, հետո երեկոյան դեպքեր, բայց կառավարում փոխվել է, այստեղ հիշատակվեց կառավարման երկու շտաբների մասին, ներքին գործեր ուժերին բոլոր, բայց մոռանում են կառավարման ամենակարևոր օղակը, Հանրապետության հրապարակում, կառավարության շենքում, Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Ինչի՞ չեք հիշատակում։ Ես ինձ հետաքրքիր Աղվան, Հովսեփյանը, վերջին հաշվով պետք է բացատրի այդ քննչական խմբերը, որոնք ստեղծված են, 100-ից ավելի քննիչներ են ներգրաված։ Իրանք մեղավոր չեն, իրանք ուսադիր գրող մարդիկ են, նրանց պարտադրել են ապօրինի գործողություններ, բայց դա բերել է նրան, որ 17 տարի հետո մի է գնա ասել, որ մարտի 1-ը բացահայտված է, որտեղ կառավարման հստակ առանցք կա բացել։ Այո, Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, իսկ ուրը Վարդան Օսկանյանը, որ աշխարհում մեկ գոռում էր, որ բանա, եկեք Հայաստանում զինված խմբավորումներ են, բայց իրականում Հայաստանում զինված խմբավորումները իրականացվում են գործող իշխանության կողմից ավելի դատարկիչ է։ Լեռնային Ղարաբաղից բերեցին 700-ից ավել ուսադիր գրող եւ ոչ թե շարքային ազնագազմ, ենթասպայ, սպա, եւ տեղակայեցին կոնկրետ վայրերում, որը մենք բացահայտեցինք։ Մի մասն էլ գտնվում է կառավարության շենքում։ Հաստատակումը 5 զեկույց է ներկայացրել, դա կոնկրետ առաջին եղել է Համլետ Թադեոսյանի մասին զեկույցը, որի հրապարակումից հետո, որը նաև միջազգային մեր մանդատի շրջանակում է եղել, մեկ էլ պարզվեց, որ մենք վտանգավոր ենք։ Հաստատակումը 5 հոգուց բաղկացած։ Հետո, երբ որ արդեն 18 թվականին նստել էի, Կոստանյանը մոտեցավ, ասեց պարոն Քոչարյան, ես ուզում եմ դες տեղեկացնել, թե ոնց է լուծարվել փաստավարքում, ասեց գիտեմ։ Դες այն դանոսը, որը գրվել է այն ժամանակ երբեմնի դանոսը ինչ կոպիտ եմ ասում, այն հաղորդագրությունը, որտեղ էլ Հայ Ստեփանյանը, որ եղել է Հայաստանի Հանրապետության արտադրության նախարար, որը նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի աշխատակազմի ղեկավարն է, գրել է, որ պատկերացրեք, ընդդիմությունը փաստավար խմբի այստեղ ազգային ժողովի տարածքում դեպող տարածքում ճնշում է իշխանությունը։ Ես եմ Տիկին Սաֆարյան։ Լավ, ես կարող եմ Տիկին Սաֆարյան, ես պետք է ճնշում։ Դա իրականություն է։ Այն առումով ոչ թե ճնշումների, այլ որտեղ իրենք հասկացան, որ Համլետ Թադեոսյանի զեկույցը շատ հեռու տանող բաներ է բացել, զեկույցը իրենք կարդացել են։ Հիմա հարց է առաջանում, արդյոք երկու մարդ ընդդիմություն են ներկայացնող ազգային կոնգրեսը եւ ժառանգությունը կարային այսպիսի զեկույց պատրաստել, իհարկե ոչ։ Ինչի ասացի դա, որտեղ մենք ունենք հասարակության լայն